Ամառային հանգստից վերադարձել ու իր աշխատանքն է վերսկսում մշակութային ազդագիրը։ Բարև ձեզ։ Թեև դեռ դանդաղ, բայց մշակութային կյանքը սկսում է ակտիվանալ։ Ինչպես միշտ, այսուհետ էլ մենք կշարունակենք հետևել բոլոր նորություններին ու կարևոր իրադարձություններին և պատմել դրանց մասին մեր ամեն շաբաթյա թողարկումների ընթացքում։ Իսկ ամռան վերջին մշակութային շաբաթվա մասին կխոսենք մեր այսօրվա հաղորդման ժամանակ։ Շուրջ 60 մշակութային կենտրոն և ավելի քան 200 միջոցառում։ Եվրոպական ժառանգության օրերի մեկնարկն այս տարի Հայաստանում է տրվել։ Նրա արվեստը ներշնչվում է հին հայկական լեգենդներից, հազարամյակներ առաջ ստեղծված ժայռապատկերներից։ Ժառանգության ժառանգորդ է։ Զվարթնոցում բացվել է նկարիչ Աշոտ Ավագյանի ցուցահանդեսը։ Նոր դասագրքեր, ուսումնական օժանդակ ձեռնարկներ նախատեսված դպրոցականների, ուսանողների, դասավանդողների համար։ Զանգակ գրատանը գիտելիքի օրվան ընդառաջ խորագրով միջոցառում է անցկացվել։ Ժուան Միրո, Մարկ Շագալ, Պաբլո Պիկասո, Հենրի Մատիս և Սալվադոր Դալի։ Երևանում առաջին անգամ ցուցադրվում են հրճակավոր վարպետների օրիգինալ լիտոգրաֆիական աշխատանքները։ Հայկական անիմացիան 75 տարեկան է։ Ռեանիմանիա միջազգային անիմացիոն կինոփառատոնը Հոբելյանին նվիրված բացօթյա ցուցադրություններ է կազմակերպում։ Մեքսիկացի արվեստագետ Քրիստինա Մալդոնադոն տարիներ առաջ իր հայրենիքում տեսել է Փարաջանովի նրան գույնն ու այդ օրվանից երազել Հայաստան գալու մասին։ Նրա երազանքն արդեն իրականություն է։ Պետական աջակցությամբ մինչև տարեվերջ պետական և մասնավոր թատրոնների ու թատերախմբերի խաղացանկերը կհամալրվեն 6 նոր ներկայացումներով։ Աշնանային թատերաշրջանը խոստանում է ակտիվ ու ստեղծագործական նոր ծրագրերով հարուստ լինել։ Միզերաբլիստ թշվառների նկարիչ Ֆրանսիացի տեսաբանները հաճախ հենց այսպես են բնորոշում Ժան Սեմին։ Օգոստոսի 27-ին 93 տարեկանում ֆրանսահայ նկարիչը հեռացավ կյանքից։ թվականից սկսած Եվրոպական մշակութային կոնվենցիային միացած 50 երկրում անցկացվում են Եվրոպական ժառանգության օրեր։ Հայաստանն այդ նախաձեռնությանը միացել է 2000 թվականին։ Այս տարի օգոստոսի 31-ից սեպտեմբերի 1-ը Երևանի և մարզերի շուրջ 60 մշակութային կենտրոն մոտ 200 միջոցառում է իրականացրել ժառանգության ժառանգները խորագրի ներքո։ Բացի այս սեպտեմբեր ամսվա յուրաքանչյուր շաբաթ և կիրակի օրերին գրեթե 30,000 հուշարձան, թանգարան և մշակութային կենտրոն անվճար բաց կլինեն այցելությունների համար։ Եվրոպական ժառանգության օրերի պաշտոնական մեկնարկը մոտ 30 երկրից ժամանած ազգային համակարգողների համաժողովով է տրվել։ Այս տարի Եվրոպական ժառանգության օրերի մեկնարկը տրվեց Հայաստանում։ Առաջին անգամ է, որ այն տրվում է Եվրամիության անդամ չհանդիսացող երկրում։ Հայաստանը թեև Եվրամիության անդամ չէ, բայց այժմ նախագահում է Եվրախորհրդի նախարարների կոմիտեում։ Հենց Երևանում կայացավ Եվրոպական ժառանգության օրերի ազգային համակարգողների համաժողովը, որին մասնակցեցին ոլորտի մասնագետներ ու պաշտոնյաներ Եվրոպայի խորհրդից և Եվրամիությունից։ Եվրոպական ժառանգության օրերը Եվրոպայի խորհրդի և Եվրամիության համատեղ նախաձեռնությունն է։ Եվրոպան ամեն տարի իրականացնում է մոտ 130 ծրագիր, ծախսում մի քանի միլիարդ եվրո և պատրաստ է ավելացնել ֆինանսավորումը զորակցելու մշակութային արժեքների պահպանման նոր ծրագրերին։ Եվրոպական ժառանգության օրերի ամենակարևոր նպատակներից մեկը կոնվենցիան ստորագրած 50 երկիր մի ընտանիքի պես տարին մեկ անգամ հավաքելն է, նշելու ժառանգության օրերը։ Նրանցից յուրաքանչյուրը պիտի գիտակցի մյուսների մշակութային ժառանգության արժեքը, որպես մի բան, որ բոլորիս է պատկանում։ Մոտ 30 երկրից ժամանած պատվիրակները քննարկեցին հաջորդ մեկ տարվա մարտավարությունն ու հեռանկարները, եզրափակեցին նախորդ ծրագրերի արդյունքները և հայտարարեցին նորերի մասին։ Կոչվում է Vicky Loves Monuments, Vicky-ն սիրում է հուշարձաններ, երիտասարդական, այդպիսի լուսանկարչական մրցույթ է սկսվում, կոչ եմ անում ծրագրում կամ բոլոր մանրամասները երիտասարդներին մասնակցել։ Այս ժառանգության օրերը ընդհանրապես ինչով են լավ, որ բարձրացնում են հասարակության իմացությունը, գիտելիքները և տեղեկատվությունը սեփական ժառանգության հարևանների, մշակութային ժառանգության հարգանքը հանդեպ մեր ունեցածը։ Համաժողովի ժամանակ ներկայացվեց նորաստեղծ հաղորդակցման պլատֆորմը։ Սեպտեմբերից գործելու է նոր կայք, որտեղ մեկ հարթակում կտրվի մանրամասն տեղեկություն ծրագրին մասնակցող, յուրաքանչյուր մշակութային օջախի և ծրագրված միջոցառման մասին։ Ինտերնետային հարթակը կփոխի Եվրոպական օրերի և ընդհանրապես մշակութային ժառանգության ճանաչելիության աստիճանը և հասանելիությունը, վստահ են համակարգողները։ Հիմքում միջմշակութային երկխոսության գաղափարն է։ Կայքը յուրատեսակ կատալոգ կդառնա և հնարավորություն ծանոթանալու, ընտրելու կամ կազմակերպիչների հետ կապեր հաստատելու համար։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։
Եվրոպական ժառանգության օրերի շրջանակում իթիվս 10-ակ այլ միջոցառումների օգոստոսի 31-ին Զվարթնոց պատմամշակութային արքելոց թանգարանում բացվել է նկարիչ Աշոտ Ավակյանի ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Ներկայացված է գեղանկարչական շուրջ 10 աշխատանք։ Ցուցահանդեսը կշարունակվի մինչև սեպտեմբերի 15-ը։ Աշոտ Ավակյանը ապրում եւ ստեղծագործում է Սիսիանում։ Ելակետ ընդունելով հայրենի բնակավայրի մշակութային ժառանգությունը, Սյունեցի նկարիչն իր կտավներում մշտապես աշխարհընկալման նոր եզրեր է որոնում։ Նկարում է այնպիսի տեղանքներում, ինչպիսիք են ուխտասարն ու զորաց քարերը։ Նեոլիթից սկսած մինչև մեր օրի մշակույթը ներկա է այնտեղ։ Այնպիսի շերտեր, որ ենթադրենք ժայռապատկերների արվեստը կամ միջնադարյան, որ հիմա այս աշխատանքներում փորձարարվել այդ բոլորը սինթեզել իրար հետ միասին։ Անցյալի մշակույթում Աշոտ Ավակյանը խաղաղություն եւ ներշնչանքի աղբյուր է փնտրում։ Պատահական չէ, որ նրա աշխատանքներում զգալի է հայ ժողովրդի հեռավոր առեղծվածային անցյալի շունչը, մոռացված ժառանգության լռությունը։ Յուրաքանչյուր ստեղծագործող արվեստագետ իր արմատներից չի կարող կտրվել, մարդը հզոր է իր արմատներով, մարդը հզոր է իր հողի վրա, եւ այդ տեսակից Աշոտը վեր է հանել իր արմատներից, մեր արմատներից այդ մտածելակերպը այսօրվա գույներով, ասյորվա ասելիքով։ Նեոլիթյան առյուծ, երաժիշտներ, մտասևերում, կապույտ ձիումահը, աղոտք, կտավների անունները նույնքան խորհրդավոր ու գեղեցիկ են, որքան պատկերներն իրենք, եւ այդ խորհրդավորության մեջ երևում է նախապատմական արվեստի էությունը։ Աշոտ Ավակյանի ստեղծագործությունը ցույց է տալիս առասպելների արձագանքը մեր իրականության մեջ։ Նշան Աբասյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։ Սեպտեմբերի 1, գիտելիքի օր եւ նոր ուսումնական տարվա մեկնարկ։ Օրը հատկապես առանձնահատուկ էր բոլոր նրանց համար, ովքեր առաջին անգամ էին ոտք դնում ուսումնական հաստատություն։ Գիտելիքի օրվան ընթարաջ Զանգակ գրատանը հավաքվել էին դասագրքերի, ուսումնական ձեռնարկների հեղինակներ, Կրթության ազգային ինստիտուտի մասնագետներ, դպրոցների տնօրեններ եւ մանկավարժներ։ Հրատարակչությունը ներկայացրել է դասագրքեր, ուսումնական օժանդակ ձեռնարկներ նախատեսված դպրոցականների, ուսանողների եւ դասավանդողների համար։ Քանիսով է 15-ը մեծ 2-ից, քանի դեցիմետր է 50 սանտիմետրը։ Այս հարցերի պատասխանները երկրորդ դասարանցիները կիմանան նորացված դասագրքից։ Երկրորդցիների համար Alpha Math առանձնահատուկ վերահրատարակություն են պատրաստել։ math.zangak.am էլեկտրոնային հասցեում դպրոցականը կարող է հայտնաբերել դասագիրքը, փնտրել, գտնել հանձնարարված խնդիրներ ու լուծել։ Ժամանակի հետ համակարգիչը կրթությունից անբաժան է դառնում։ Սա արվել է ժամանակակից տեխնոլոգիաներին համակայլ շարժվելու նպատակով։ Զանգակ հրատարակչության տնօրենը առաջինից 4 դասարանների մաթեմատիկա դասագրքերի հեղինակն է։ Դպրոցական դասագրքերը շարունակ տարակարծությունների բանավեճերի տեղիք են տալիս։ Հրատարակչությունում հավաքված հեղինակներն ասում են, որ դասագրքերը վերակազմելիս հաշվի են առել մանկավարժների ու ծնողների կարծիքները, մտահոգությունները։ Նոր հրատարակվածները էապես տարբերվում են նախորդ տարիների հրատարակվածներից, որովհետև ինչպես գիտեք, անցած 2 տարիների ընթացքում հանձնարարված էր հենց նախարարի կողմից առանձին հաշտախմբեր էր ստեղծվել եւ բեռնաթափում էր կատարում ծրագրերի, իսկ նոր դասագրքերը ամբողջապես համապատասխանում են բեռնաթափված ծրագրերին։ Տարական դպրոցի դասագրքերի գնորդը Կրթության եւ Գիտության նախարարությունն է, դրանք անվճար տրամադրվում են երեխաներին։ Ավելի բարձր դասարանների գրքերով զբաղվում է դասագրքերի շրջանառու հիմնադրամը, որի օգնությամբ դպրոցականները վարձակալում են դասագրքերը։ Յուրաքանչյուր պետության հզորությունը եւ հաջողությունները մեծ չափով կախված են տնտեսության զարգացման աստիճանից։ Հին Հայաստանի գյուղատնտեսության առևտրի ու արհեստների մասին դասը սովորելիս պատմության դասագրքում կարդում են 6-րդցիները։ Փոփոխության են ենթարկվել պատմության դասագրքերը։ Խմբագիրը պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանն է։ Նա նշում է, որ աշխատել են ակադեմիական ոճով չծանրաբեռնել դպրոցականներին, այլ լավ իմաստով մոտենալ դպրոցի մակարդակի։ Հետխորհրդային շրջանում Գիտությունների ազգային ակադեմիան, Երևանի պետական համալսարանը, Մանկավարժական համալսարանը աշխատել են պատմության դասագրքերի ստեղծման վրա։ Դրանք են հիմք ծառայել նորացված դասագրքերի համար։ Բազմաթիվ թեմաներ նորովի են մշակվել։ Խնդիրը հետևյալն է. Հայոց պետականության պատմությունը երբ է սկսվում։
Ուրեմն նույնիսկ այն տեսակետներ, որ հայոց պետականությունը պիտի սկսել Ուրարտուի անկումից հետո, Քրիստոսից առաջ 6-րդ դարի սկզբից։ Այսինքն Ուրարտուն թողնում էր օտարներին եւ պատահական չէ, որ մեր հարևանները, մասնավորապես թուրքերը, ադրբեջանցիները, ուղղակիորեն յուրացնում էին Ուրարտուի պատմությունը, որը որ համահայկական պետականության առաջին հստակ դրսևորումն է հայկական լեռնաշխարհում։ Զանգակը պատրաստել է նաև ձայնասկավառակներ, բարարաններ, օժանդակ ձեռնարկներ։ Աննա Թամրազյան, Արտաշես Մաթևոսյան, Մշակութային ազդագիր։ Լիտոգրաֆիան քարե մակերեսի տպագրության եղանակ է, որը ստեղծվել է 1797 թվականին։ Լիտոգրաֆիա ստեղծելու ընթացքն ամբողջովին տարբերվում է տպագրության մյուս ավանդական մեթոդներից։ Մեկ ամիս շարունակ հայ արվեստասերները բացառիկ հնարավորություն ունեին ծանոթանալու համաշխարային անուն ունեցող վարպետների օրիգինալ լիտոգրաֆիական աշխատանքներին։ Թե ինչպես է կինը վերափոխվում Արագաստանավի, տեսնում ենք Սալվադոր Դալիի հայտնի օրիգինալ լիտոգրաֆիկ աշխատանքներից մեկում։ 1983 թվականին ստեղծված նավը լիտոգրաֆիայի նախօրինակը Դալին նկարել էր ջրաներկով, որպես Վագների «Խելագար Տրիստանա» բալետի հագուստի էսքիզ։ Այս ու համաշխարային մեծության ևս 4 մոդեռնիստների օրիգինալ լիտոգրաֆիական աշխատանքները Հայաստանում առաջին անգամ են ցուցադրվում։ Ժուան Միրո, Մարկ Շագալ, Պաբլո Պիկասո, Հենրի Մատիս և Սալվադոր Դալի համաշխարային այս վարպետների կողքին մեկ ցուցասրահում ներկայացված են նաև հայ մոդեռնիստները, հրճակավոր վարպետներ խորագրի ներքո։ Չլինի այնպես, որ մենք միայն մերը գիտենք և մնացածը միայն օնլայն նայելու հնարավորություն ունենք, գան, շփվեն և ինչի՞ չէ օրիգինալ արվեստի աշխատանքները վայելեն ու իրենք իրենց մեջ գնահատական տան մեր արվեստին, որը իսկապես չի զիջում։ Այն, որ ցուցահանդեսի շուրջ հետաքրքրությունը մեծ է լինելու, Գալա Արտ պատկերասրահի հիմնադիր տնօրեններ, ամուսիններ, բանաստեղծուհի Նուշիկ Միքայելյան ու կոմպոզիտոր Ավետիս Բերբերյանը կանխորոշում էին, բայց այցելությունների թիվը գերազանցել է բոլոր սպասելիքները։ Ցուցահանդես վաճառք կամ պարզապես մշակութային հետաքրքիր իրողություն լինելուց բացի, ցուցասրահի կողմից նաև որոշակի կրթական աշխատանք է տարվել։ Այցելուների շարքում իսկապես բավական մեծ թիվ կար, մանավանդ երիտասարդների մեջ, ովքեր ընդհանրապես ասենք լիտոգրաֆիայի տեխնոլոգիային ծանոթ չէին, առաջին օրերին դա մեզ մոտ էկրանով անգամ ցուցադրվում էր, թե ինչպես է այդ աշխատանքը կատարվում։ Մեզ մոտ յուրաքանչյուր այցելու բացի դիտողական հաճույք ստանալուց պիտի նաև անպայման իր հետ ինֆորմացիա տեղեկություն տանի և հարստացած գնա այստեղից, դա մեր սկզբունքներից մեկն է։ Շուրջ 55 աշխատանքից բաղկացած այս ժամանակավոր ցուցահանդեսին զուգահեռ գործում է նաև մշտական ցուցադրություն։ Այս ցուցասրահն արդեն 1 տարի է ինչ բաց է, սակայն արվեստագետ ամուսիններն արդեն 10 և ավելի տարի է գործում են մասնավոր պատկերասրահների դաշտում։ Դեռ 90-ականների վերջին նմանօրինակ մեկ այլ ցուցասրահ ունեցել են Թումանյան փողոցում։ Պետք է հնարավորինս շատ մշակութային կյանքով լցնել Երևանը և ինչքան Երևանում այսպիսի օջախները շատանան, դա միայն մեր թե հոգևոր, թե մշակութի տարածման գործընթացներում շատ կարևոր քայլեր են։ Նկարչություն, քանդակագործություն, կիրառական արվեստ, պատկերասրահի երկու ցուցասրահներում այս ամենը ներկայացված է ինչպես մեր դասական համարվող արվեստագետների, այնպես էլ ժամանակակից ստեղծագործողների աշխատանքների տեսքով։ Այս ամբողջ մեծ շարքում մեծանուն մարդկանց կողքին նաև ի հայտ ենք բերում երիտասարդ նկարիչների, զբաղվելով նրանց աշխատանքների ցուցադրությամբ, նրանց մենեջմենտով, ի հայտ բերելով իրենց արվեստը և դրանով իսկ ինչ-որտեղ նաև նեցուկ լինել իրենց։ Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Արվեստի տեսակ, որը սիրում են և մեծերը, և փոքրերը։ Արվեստ, որն անկախ բովանդակությունից ու ձևաչափից հասկանալի ու ընկալելի է բոլորին։ Հայ կինոն արդեն ուներ մոտ 1 տասնյակի պատմություն, երբ քայլեր արվեցին մուլտիպլիկացիոն կինոն Հայաստանում հիմնադրելու և զարգացնելու ուղղությամբ։ 1938 թվականին կինոռեժիսոր Լև Ատամանովը ստեղծեց հայկական առաջին մուլտիպլիկացիոն կինոնկարը «Շունն ու կատուն»։ Այս տարի նշվում է հայկական անիմացիայի 75-ամյակը։ Երկու մուլտֆիլմից հետո 1947 թվականին Հայաստանում դադարում է դրանց արտադրությունը։ Դրանից հետո գրեթե 2 տասնամյակ է պահանջվում,
որպեսի վերածնվի հայկական անիմացիոն կինոն։ Նոր ֆիլմը Թումանյանի «Մի կաթիլ մեղրներ» 1970-ականներին հայ ֆիլմի բեմադրող նկարիչներ Ռաֆայել Բաբայանն ու Ստեփան Անդրանիկյանը ամեն ինչ արել են հայկական անիմացիոն կինոյի վերածննդի ու կայացման համար։ Օգոստոսի 17-ից Երևանի Սիրահարների այգում իրականացվում է հայկական անիմացիայի 75-ամյակին նվիրված ֆիլմերի բացօթյա ցուցադրություն։ Նախաձեռնությունը «Ռեանիմանիա» միջազգային անիմացիոն կինոփառատոնինն է։ Ուզեցինք անենք այնպիսի մի բան, որ ասենք ամբողջ 1-2 ամիս, 2 ամիս ցուցադրումներ լինեն եւ բոլոր հնարավորություն ունենան ասենք վարպետներուն մանրամասն ծանոթանալ, ամեն շաբաթ սոցիալական գայքերով գենսակրություն դարձել։ Այս շաբաթ նույնպես հին ֆիլմեր են 60-ական թվերից, որոնց վրա աշխատել է այնպիսի մարդիկ, ինչպիսիք են Պոտպոմոգովը եւ այլն, Անդրանիկյանը, և ըմբոստը, որ բացօթյա ցուցադրություն է եւ երիտասարդություն է սկան լծված, իհարկե դասերակցական եւ շատ հետաքրքիր մոտեցում է։ Հայկական անիմացիոն կինոն միշտ առանձնացել է իր բազմերանգությամբ, խոսքի ու ասելիքի դիպուկությամբ։ Անկախացումից հետո հայկական կինեմատոգրաֆի անկումը հանգեցրել է անիմացիայի մի նոր ոճի ստեղծմանը, վստահ է փառատոնի տնօրենը։ Հայաստանը անիմացիոն մուլտֆիլմերի արտադրության մեջ տարածաշրջանում առաջինն է, վստահեցնում է «Ռեանիմանիայի» տնօրենը։ Աշխատանք ենք սկսել Գերբարների անիմացիոն լավագույն հայկական անիմացիոն ֆիլմերի կամ այնքան, որ մենք կարողանանք անել, նրանց Գերբարները, լավագույն Գերբարները վերականգնեցնում ենք որպես բաստար, պոստեր, եւ լինի Facebook-ով ենք տարածում կամ գայքերով, եւ իհարկե հետո պիտի հետագայում հրադարակենք եւ ասենք բույբույ մկնի գլինի, պինգվինը գլինի, շունուկադուն գլինի, ամեն շաբաթ մինչեւ փառատոնը մի մուլտի Գերբարը վերամշակում ենք։ Ռեանիմանիայի տնօրենը հուսով է, որ մուլտիպլիկատորների երիտասարդ սերունդը, յուրացնելով նախորդների նվաճումները, նոր ինքնատիպ մտածողություն ու թարմ շունչ կհաղորդի այս ոլորտին։ Մինչև հոկտեմբերի 31-ը, յուրաքանչյուր շաբաթ երեկո, մուլտֆիլմի սիրահարները հնարավորություն ունեն դիտելու մեր մանկության մուլտֆիլմերն ու վերհիշելու նրանց հեղինակներին։ Անուշ Արաքելյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Մեքսիկացի արվեստագետ Քրիստինա Մալդոնադոյի աշխատանքները ներառում են փորձարական թատրոն, պար և նոր մեդիա, իսկ աշխատանքների թեմատիկան մարմինն է և հաղորդակցությունը։ Տարիներ առաջ հեռավոր Մեքսիկայում արվեստագետ Քրիստինան գտնում է Սերգեյ Փարաջանովի «Սայդ նովա» ֆիլմը, հմայվում է դրանով ու երազում հասնել Հայաստան, ֆիլմի բովանդակությունն ավելի լավ հասկանալու համար։ Երազանքը կատարված է, Քրիստինան արդեն Հայաստանում է։ Նորարար փորձարարական արվեստի կենտրոնի բեմում ներկայացնում է Սերգեյ Փարաջանովի «Սայդ նովա» ֆիլմի տեսողական կոլաժը։ So when I watched the movie, I was totally in shock. Ես ապշել էի, երբ առաջին անգամ նայեցի ֆիլմը։ Երբ գիտակցում ես, որ ժամանակակից արվեստի նմուշ է ստեղծվել շատ տարիներ առաջ, չես կարող չհիանալ Փարաջանովի արվեստով։ «Սայդ նովա» ֆիլմը հենց մարմնի և ժեստերի միախառնումն է, ինչը ինձ համար որպես պարուսույց և վիդեո մասնագետ շատ հետաքրքիր է։ Փարաջանովի ֆիլմից ազդված Քրիստինան ստեղծել է իր կոլաժները։ Արվեստագետը համոզված է, որ Սերգեյ Փարաջանովի «Սայդ նովան» տալիս է կարևոր պատասխաններ, որոնք հնարավոր չէ փոխանցել բառերով։ Քրիստինան ֆիլմից ստացած իր զգացողությունները որոշել է փոխանցել ժեստերի և վիզուալ արվեստի միջոցով։ I put objects in different textures. Ես իրերը տարբեր կառուցվածքների մեջ եմ դնում եւ հենց դա էլ փոխում է ողջ նկարը։ Ես չեմ օգտագործում ոչ մի թվային էֆեկտ, այլ ամեն ինչ անում եմ իմ ձեռքերի միջոցով եւ դառնում եմ ֆիլմում ներկա անց։ Ինձ համար շատ կարեւոր է ասելիքը հենց մարմնի միջոցով փոխանցելը։ Ֆիլմում տեղ գտած շատ խորհրդանիշեր մեքսիկացի արվեստագետի համար դժվար ընկալելի են։ Համոզված է, որ եթե չես տիրապետում պատմությանը, չես կարող հասկանալ այս ֆիլմի խորհրդանիշերը։ Միևնույն ժամանակ ֆիլմում առկա են այնպիսի պատկերներ, որոնք ունիվերսալ են եւ հասկանալի աշխարի բոլոր ազգերին, համոզված է արվեստագետը։ Sometimes I manipulated the things following the gestures. Ես իրեն օգտագործում եմ ընդգծելու, շեշտելու համար եղած պատկերները,
Աշխատել եմ այն խորհրդանիշների հետ, որոնք զգայական են, ինչպես օրինակ ռիթմը, շարժումները, զգացումները։ Ես ինձ շատ մոտ եմ զգում Փարաջանովի ռիթմի, մարմնի և ժամանակի ընկալմանը։ Քրիստինա Մալդոնադոն ինքն իրեն երկար ժամանակ է հարց է տալիս, արդյոք Փարաջանովը կհավաներ իր կատարած աշխատանքը։ Հարցի պատասխանը արվեստագետը կարողացել է գտնել Փարաջանովի տուն թանգարանում։ Տեսնելով Փարաջանովի խիզախ կոլաժները, համոզվել է, որ իր աշխատանքը Փարաջանովին հաստատ դուր կգար։ Մարինե Քոչարյան, Արտաշես Մաթևոսյան, մշակութային ազդագիր։ Սեպտեմբերի 10-ին մեկնարկում է նոր թատերաշրջանը։ Այդ արդիվ Մամլո սեղանի շուրջ օգոստոսի 28-ին հավաքվել էին մայրաքաղաքի և մարզերի թատրոնների տնօրեններ, մշակույթի նախարարության ներկայացուցիչներ։ Թատրոնի ղեկավարները թվարկել են նոր թատերաշրջանի անելիքները, կիսվել հոգսերով ու մտահոգություններով։ Սեպտեմբերի 14-ին Հրանտ Մաթևոսյանի ծառերը, այնուհետև «Ես մի ծառ եմ Ծիրանի» տրամվայ ցանկություն Գոյա, մայր թատրոնը նախապատրաստվում է նոր թատերաշրջանի։ Սեպտեմբերին ընթացիկ խաղացանկից 6 ներկայացում, հոկտեմբերին պրեմիերա Ռիչարդ 3-րդ։ Բավականին ծանր ներկայացում, շատ ծավալուն այսպես մասշտաբային ներկայացում, խոշոր ծանր դեկորացիաներով, մոտավորապես 45 դերասանախմբով, այն ժամանակվա հագուստներով ծանր աշխատանք է կատարվում, բավականին էլ թանկ ներկայացում է։ Պարոնյանի անվան կոմեդիայի թատրոնում պատրաստվում են հանդիսավորությամբ նշել 71-րդ թատերաշրջանը։ Վերջապես հանդիսատեսի դատին կհանձնվի Կարինե օպերետը, որի առաջնախաղը պիտի կայանար դեռ անցյալ աշուն։ Չգիտեմ, ստեղծագործական աշխատանք է, մեծ գործ է, եթե տարեվերջ չհանձնենք, անպայման մինչև գարուն Չուխաջյանի Կարինեն կլրացնի մեր խաղացանկը և այդ օպերետով էլ կտոնվի թատրոնի Հոբելյանը։ Միասնական ասուլիսին հնչեցին միասնական ծրագրեր, տնօրենները ներկայացրին Գալիք թատերաշրջանի անելիքը, պրեմիերաներ, հյուրախաղեր, ամանորյա մանկական ժամանցային զվարճալի բեմադրություններ, նույնն էին նաև հոգսերը, շենքային խնդիրներ, տեխնիկական վերազինման անհրաժեշտություն։ Մշակույթի նախարարության միջամտությամբ շենք չունեցող Խորեոգրաֆիայի պետական թատրոնի ժամանակավոր բեմ է հատկացվել Պարային ուսումնարանում։ Տնօրեն Գայանե Կարապետյանի խոսքով դեռ նախկին թափը չունեն, որովհետև մշտական ու սպեցիֆիկ բեմ է հարկավոր Պարային ներկայացումների համար։ Չնայած դրան, աշնանը թատրոնը կհանձնի ևս մի մանկական ներկայացում՝ Չիպոլինոյի Արկածները։ Համազգային թատրոնում Համլետի փորձերն է սկսել ռեժիսոր Վիգեն Չալդրանյանը։ Հիմնադրման 75-րդ հոբելյանին է պատրաստվում ռուսական թատրոնը։ Կլինեն պրեմիերաներ, արդեն գործում է փոքր դահլիճը։ Սեպտեմբեր ամսվա մեջ թատրոնը կունենա 10 ներկայացում հիմնական բեմում, 3 ներկայացում պատանի մեր հանդիսատեսների համար մանկական ներկայացումներ և 3 ներկայացում մեր փոքր դահլիճում։ Նոր ներկայացումներից 13-ը, այդ թվում մանկապատանեկան և երիտասարդական նախագծեր կիրականանան պետական աջակցությամբ։ Ակտիվ թատերական խաղաշրջան է սպասվում նաև մարզերում, Գյումրիում, Վանաձորում, Արտաշատում, Գորիսում։ Աշնանը թատրոնների մեծ մասը, հյուրախաղերով հանդես կգա Երևանում, մարզերում և Արցախում։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, մշակութային ազդագիր։ Կորուսյալ հոգիներն իրենց ապաստանն են գտել բանաստեղծ նկարչի մոտ։ Նա կտավին է հանձնել այն, ինչ աշխարհը չկարողացավ տեսնել։ Նրա նկարները ողջ հայ ժողովրդի հիշողությունն են։ Այսպես է գրում ֆրանսիացի տեսաբար Բլանը Ժանսեմի մասին։ Դժվարների նկարիչը, ինչպես նրան հաճախ անվանում էին, օրեր առաջ հեռացավ կյանքից։ Ժանսեմի հոգեհանգիստը տեղի կունենա սեպտեմբերի 3-ին Փարիզի Սուրբ Հովանես հայ առաքելական եկեղեցում։ Օգոստոսի 27-ին 93 տարեկանում Փարիզի Իսիլեմուլինո արվարձանի իր տանը մահացել է ֆրանսահայ նկարիչ Ժանսեմը Հովանես Սեմերջյանը։ Նա ծնվել է Արևմտյան Հայաստանի Սելես քաղաքում։ Կոտորածից խուսափելու համար հայրը ընտանիքը տեղափոխել է Հունաստան։ 21 տարեկանում հոր մահից հետո Ժանը տեղափոխվել է Փարիզ և ապրել այնտեղ մինչև կյանքի վերջը։ Ավարտել է Փարիզի Գեղարվեստի ազգային ակադեմիան։ Նրա առաջին ցուցահանդեսը բացվել է 1944 թվականին։ Ամեն ինչ սկսվեց 1951 թվականին, խոստովանում է նկարիչը։ Ես իրար հետևից 4 հեղինակավոր մրցանակ ստացա և իմ առջև բացվեցին պատկերասրահների դռները։ Իմ աշխատանքները սկսեցին ակտիվ գնվել և արդեն 37 տարեկանում ես անվանի դարձա ու հարստացա։
20 տարի շարունակ Ժանսեմը ցուցադրվել է տարբեր թանգարաններում, հետո ունեցել սեփական ցուցասրահը։ 1978 թվականից նրա աշխատանքները մշտապես ցուցադրվում են Մաթինյոն պատկերասրահում, որը գտնվում է Փարիզի կենտրոնում։ Ժանսեմն այն եզակի նկարիչներից է, ում անունով կենդանության օրոք բացվել է երկու թանգարան, երկուսն էլ Ճապոնիայում։ Այսօր նրա ստեղծագործությունները պահվում են աշխարհի մի շարք հեղինակավոր թանգարաններում ու մասնավոր հավաքածուներում։ Աշխարհի տարբեր երկրներում կայացած իր մի քանի տասնյակ ցուցահանդեսներից Ժանսեմը միայն 3-ին է ներկա գտնվել։ 1997 թվականին արժանացել է արվեստի և գրականության, 2003-ին Ֆրանսիայի պատվո լեգիոնի շքանշանների։ Մայրաթորի Պարքևը ամենայն հայոց հայրապետ Գարեգին II-ի կողմից Ժանսեմը ստացել է Ֆրանսիայի իր ցուցասրահում։ Հայրապետի Ֆրանսիա կատարած այցի ժամանակ էլ նկարիչը խոստանում է Հայաստան այցելել և շատ չանցած իր զավակների ու թորների հետ հյուրընկալվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Այդ այցի ժամանակ 34 կտավից բաղկացած հայտնի եղեռն շարքը նա նվիրում է Հայոց Ցեղասպանության թանգարան ինստիտուտին։ Լիդո կղզում օգոստոսի 28-ին բացվել է Վենետիկի 70-րդ կինոփառատոնը։ Հոբելյանի կապակցությամբ ցուցադրվել է մի ֆիլմ, որն իր մեջ ներառում է ամբողջ աշխարհից 70 ռեժիսորների կարճամետրաժ ֆիլմեր։ Սկսած Բեռնարդո Բերտոլուչից, որն այս տարի գլխավորում է հիմնական մրցույթը, մինչև Կիմ Կի-դուկ։ Մինչև սեպտեմբերի 7-ը տևող կինոտոնի հիմնական մրցույթի շրջանակում 20 ֆիլմ է ցուցադրվելու։ Վենետիկյան կինոփառատոնում այս տարի սպասվում է նաև դասական բաժին։ Կինեմատոգրաֆի դպրոցների ուսանողներից բաղկացած ժյուրին ընտրելու է համաշխարհային կինեմատոգրաֆի լավագույն գլուխգործոցը։ Եգիպտոսում զինված հակամարտության ընթացքում ավերվել ու թալանվել է երկրի խոշորագույն թանգարաններից մեկը՝ Կահիրեի ծվոց հեռու տեղակայված Մալավին։ Այնտեղ պահվում էին հարյուրավոր պատմական ցուցանմուշներ, որոնցից միայն բեկորներ են մնացել։ Ավելի վաղ հաղորդվում էր Էլ Մինյա քաղաքի հնությունների թանգարանի կործանման մասին։ Գիտնականներ նահանգում են, վտանգված է Եգիպտոսի ողջ հնագիտական պատմական ժառանգությունը։ Բացի այդ, երկրի ամբողջ տարածքում ոչնչացվել են բազմաթիվ քրիստոնեական տաճարներ։ Դանիայի մայրաքաղաք Կոպենհագենում Անդերսենի հեքիաթի հերոսուհու Ջրահարցի արձանի 100-ամյա հոբելյանի պատվին հանդիսավոր միջոցառումներ են անցկացվել։ Կայացել է հատուկ շքերթ մանկական երգչախմբի համար։ Հուշարձանի մոտ գտնվող ծովածոցում 100 լողորթուի 100 թիվն է պատկերել։ Հիշեցնենք, որ Անդերսենի հեքիաթի հերոսուհի Ջրահարցի արձանը բացվել է 1913 թվականի օգոստոսի 23-ին։ Հեղինակը դանիացի քանդակագործ Էդվարդ Էրիքսենն է։ 100-ամյա կյանքի ընթացքում արձանը միայն մեկ անգամ է լքել Կոպենհագենը։ 2010 թվականին այն մի քանի ամիս ներկայացված է եղել Շանհայի համաշխարհային ցուցահանդեսի դանիական տաղավարում։ Փոլ Մաքարտնին ներկայացրել է իր նոր ալբոմի առաջին սինգլը։ Ինչպես ալբոմը, այնպես էլ երգը նույն անունն են կրում՝ New, այսինքն նոր։ Մաքարտնիի խոսքով երաժշտական յոթը լրիվ նոր է։ Ալբոմի ստեղծմանը մասնակցել են մի քանի պրոդյուսերներ։ Ընդհանուր առմամբ ալբոմում տեղ է գտել 14 երգ։ Պաշտոնական թողարկումը նախատեսված է հոկտեմբերի 14-ին։ Կյանքիդ ժամերն ապրիր այնպես, որ այդ քաղցր ժամերին ոչ քեզ, ոչ էլ կողքի տապրողներին չտիպչեն ապականությունն ու մահը։ Ամենուրեք փնտրիր բարին ու հենց հայտնաբերես հանիր լույս աշխարհ իր թաքստոցից, թող բարությունը լինի անկաշկանդ և չամաչինք իրենից, ասում էր Վիլյամ Սարոյանը։ Ամռան վերջին օրը մեծ հայը կդառնար 105 տարեկան։ Հուսանք մշակութային աշունը կլինի նույնքան բարի ու լուսավոր, որքան Սարոյանական աշխարհը։ Կհանդիպենք մեկ շաբաթից։ Ցտեսություն։